Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ եւ նիստին հետեւող սիրելի հայրենակիցներ։ Այսօր անդրադառնալու եմ ընդդիմության ցուցաբերած վարկագծին, մասնավորապես ապրիլի 5-ին կազմակերպած հանրահավաքին, որը նախորդեց Հայաստանի Հանրապետության վարչապետի այցելությանը Բրյուսել, որտեղ տեղի էր ունենալու երկկողմ հանդիպում վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի եւ Իլհամ Ալիևի միջեւ։ Հանդիպման բովանդակային մանրամասները ներկայացվել են վարչապետի կողմից, ուստի այդ մասով կարող եմ միայն ընդգծել, որ այն մեծ կարևորություն ուներ եւ միտված էր խաղաղության հաստատմանը։ Նման նշանակության հանդիպումից ընդամենը 1 օր առաջ կազմակերպել հանրահավաք, բարձրագոչ ու պոպուլիստական հայտարարություններով փորձել հասարակությանը մանիպուլացնել, Բրյուսելում կայանալիք հանդիպման նպատակները ներկայացնել որպես սպառնալիք, ատելության կոչերով ու անձնական վիրավորանքների մակարդակով փորձել երկրի ճակատագրով մտահոգված Երևան, ոչ այլ ինչ է, եթե ոչ Ադրբեջանի շահերի սպասարկման ուղված ևս մեկ քայլ ընդդիմադիրների կողմից։ Ինչու եմ ասում ևս մեկ քայլ, քանի որ նմանատիպ փորձեր արվել են նաև նախորդ ոչ պակաս կարևոր հանդիպումներին ընդառաջ, հնարավոր բոլոր միջոցներով։ Ինչի նպատակը մեզ պարզ է, բայց ոչ ընդունելի։ Դուք ամեն գնով ցանկանում եք զավթել իշխանությունը, հարգելի ընդդիմադիրներ, եւ ինչպես մեր խմբակցության ղեկավարը նշեց, ձեր այդ նպատակին հասնելու համար պատրաստ եք զոհել Հայաստանն ու Արցախը։ Այլապես որպես կրվիդաշտ չէիք ընտրի հայրենիքը, իսկ թշնամի հայրենակիցներին։ Ընդդիմադիրների այսօրվա բեմադրած թատրոնի վերաբերյալ կասեմ հետևյալը. Սա ընդամենը հերթական սադրանք էր եւ պոպուլիզմ, որին Հայաստանի Հանրապետության քաղաքացին վաղուց տվել է իր գնահատականը։ Եվ վերջում, եւս մեկ անգամ վստահեցնում եմ մեր քաղաքացիներին, որ այսօրվա իշխանությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ամենօրյա ռեժիմով անում է հնարավոր եւ անհնարին ամեն ինչ խաղաղության հաստատման ուղղությամբ։ Շնորհակալություն։